Ղուկասյան, Արտաշես ծրագրավորող է, շատ երկար տարիների ծրագրավորող, նաև Արտաշեսի, ինչպես ասի, համահիմնադիր է Digitaxi-ի, որը առաջատար ընկերություններից մեկն է Հայաստանի, հիմա արդեն մոտ մի տարի իր մասնաբաժինը վաճառը դուրս է եկել ընկերությունից, բայց էլ զբաղվում է ծրագրավորումով, ունի ծրագրավորման ընկերություն Իմիջանում ու խնդիր ունի մարզերում ծրագրավորման ընկերություններ հիմնել, այդ տենց գլոբալ ես Արտաշեսին կուզեի որ պատմի դիջի պատմությունը, բայց գլոբալ այն կոնի, որ ինչու տեխնոլոգիական բիզնես սկսել, ինչու IT բիզնես սկսել կապսենց ասած, ոչ թե սկսել ավանդական բիզնես, ոնց որ այդ տարբերության մասին sense ակնհայտ կզգաք այս դեպքում, որտեղ ինչու որտեղ GG-ն հենց ինչ եղավ, եկավ մի հատ ամենաավանդական, ամենաթյարթու ոլորտը մտավ բանի, չէ, տաքսի ոլորտը, որտեղ հեղափոխություն եղավ ըստ էության, ամեն տեսակ, եւ որակի եւ սպասարկման բոլոր հեղափոխություն եղավ, ու դիքընկերությունը կորա, ինչու որտեղ GG-ն տեխնոլոգիական է, հիմա այդ process-ը ոնց եղավ եւ ինչ եղավ, այդ արդեն փոխանցեմ Արտաշեսին։ Մերսի, շնորհակալություն, ժողովրդից նախ առաջինը Բաքուի ու Վարամի ելույթներից հետո Հարութի դժվար է էլի նոր բան ասել, որտեղ մենք ամեն ինֆորմացիա ցես տվեցին, որ ագին այդ ինֆորմացիան պետքելու համար ագի ժամանակ ապրել, իրականում ասելը հեշտ է, ամենադժվար, բայց փորձեմ ես ոչ թե դրանց ինֆորմացիա տամ, այլև արդեն առած գործը պատմեմ էլի, որ թե ինչից ոնց է դա ստեղծվում, իմ խորին համոզմամբ ես գտնում եմ նաև իմ վրա եմ դա փորձել, որ ես բիզնես եմ անում այն ոլորտում, որից որ ես հասկանում եմ։ Այսինքն, օրինակ, այս վերջերս մի տեղ ենք, որտեղ որ տարբեր բիզնեսմեններ են, ու որ ներկայանում են, մարդը տենպես մի համ ծրագրավորում անում, համ անասնաֆերմա ունի, համ չգիտեմ ցորեն աճացնում, ասես մտածում ես այս մարդը ոնց է անում, ցորենից հասկանում, համ կովից հասկանում, համ էլ ծրագրավորումից, ու հա, այդպես համ տուրիզմով ազգաղում չգիտեմ, էլ իմ համար այդ այդպես մի քիչ խորհուրդ է, որտեղ ես ավելի կենտրոնանում եմ այն բանի վրա, ինչը որ անձամբ ես իմ ձեռով մի հատ կարամ անեմ, գոնե մի օրինակ պիտի կարողանամ անեմ, էլի, ու խորհուրդս այն է, որ անկախ նրանից այդ ոլորտը, որի մասնագետը դուք եք, շատ փող կա, քիչ փող կա, չգիտեմ, կամ ինչ ապագա եք տենում, նախ առաջինս զբաղվեք այն գործով, որից որ դուք հասկանում եք, էլի, կապ չունի, դե փողը շատ է, քիչ է, կամ շուկան մեծ է, փոքր է, էլի, շուկան պետք է համարեք նախ սա աշխարհն, հա։ Այսօր մենք շատ ենք, էլի, մի քիչ մոնետիզացված ենք, փողը էլի շատ է, էլի, մարդը գնում, բայց պետք է առաջի շեշտը դրվի, թե այդ մարդը ինչից է երջանկանում, ինչն է իր համար պրիորիտետ է կյանքում, ինչին է ուզում հասնի, որտեղ եթե մարդը փողի հետևից է գնում, միշտ քեզանից շատ փող տվող աղներ, մի թողելու էլի գնա։ Այսինքն պետք է գաղափարը այդպիսի մի քիչ, որ կարողանաս մի երկարաժամկետ հաջողության հասնես, որտեղ ոչ մի փողով աշխատողի չես կարա 9-ին զանգես, ասես մի հատեսի վրա զարա։ Այդ մենակ գաղափարի համար մարդ կարա։ Ես տենց օրինակ բերում եմ, օրինակ մի պատերազմի ժամանակ, չէ, մարդը հանուն հայրենիքի, չէ, ոչ փող է ստանում, ոչ բան գնում է, հələ ապրել մեռնելու հավանականությունը 50-50 է, կարա մեռնի ընդհանրապես։ Ինչի, որտեղ հանուն հայրենիքի գաղափար կա, գաղափարի համար մարդը գնում է պատերազմ։ Բայց երբ որ ասում ես հանուն այս գաղափարի արի աշխատենք, որ մեռնելու հավանականություն չկա, փողել, եթե ստացվում է, հաստատ փողել ես ստանալու, էլ ավելի շատ, չէ։ Մարդը այդ պահին չի ուզում, որտեղ մտածում է դու կարող ես իր վրա հարստանում ես եւ իր շահագործում ես, այդ մտածելակերպը, բայց այ երբ որ դու այդ ճիշտ մարդն ես գտնում ես, այդ process-ը, այդ գործը հաստատ հաջողություն ունենալու։ Այդ ինչու տեխնոլոգիապես պետք է բիզնեսը բերել տեխնոլոգիաներ ներդնել, որտեղ այսօր գիտեք, չնայած դրված, հա, գոնե ցանկացած փոքր բիզնես, գոնե մի հատ Excel-ի շիթ ունի կամ, չգիտեմ, մի հատ պրեզենտացիա կարող է սարքի կամ մի հատ բան օգտագործում է, իրականում արդեն տեխնոլոգիա է, բայց ցանկացած բիզնես, այսօր եթե չգնաս տեխնոլոգիայի կատարելագործվես, այդ նշանակում է դու քո փակվելու հավանական բանը, քո փակվելու վերջը ժամանակի հարց է։ Այսինքն դու հաստատ չես կարողանալու աճես, եթե տեխնոլոգիա չես ներդնում։ Այսօր գիտեք, նույն Tesla ընկերությունը, ասենք Toyota-ին է հաղթում, որտեղ տեխնոլոգիա կնա, նույն Amazon-ը խանութներին է հաղթում, որտեղ
նույն GG-ին ինչի համար հաղթեց տաքսի սերվիսներին։ Երբ որ այդ GG-ին սկսում էի, այդ տաքսի սերվիսների հետ ուզում էի համագործակցեի, մոտ 120 տաքսի սերվիսի տնօրենի հետ եմ հանդիպել ու ամեն մեկը մի հիմարություն էր ասում։ Մեկը ասում էր դու ով ես թող գնա, մեկը ասում էր ախպեր դու էդ իմ բանի պետք չի։ Ու այն ժամանակ որ մենք արեցինք, եթե մենք Հայաստանում սկսեցինք, Uber-ը Ամերիկայում սկսեց։ Uber-ը ստացվեց, մենք չստացվեցինք, ինչի որովհետև այդ ժամանակ երբ որ մենք արեցինք, ըստ որ սմարթֆոն կար նորմալ, ոչ 3G կար, ոչ վարորդները հասկանում էին, ոչ էլ ժողովուրդը գիտեր ինչ մասին են խոսում։ Մի քանի տաքսի սերվիսների տնօրենների հետ խոսացինք, իրենք вообще այդ աշխարհից չէին, ասես քարտու վիճակ էր լրիվ, ասում են ինչ ես ուզում մեզանից ախպեր ջան, այսպես։ Էլ չեմ ասում որ Երևանի տաքսի սերվիսների տերերը 99% կամ ներկա կամ նախկին ոստիկան են։ Փողը չի վերցնում էլի հաճախորդներից, հետո իբր լավություն եմ անում, հետո հասկացա, որ ումից փող չի վեկալում, չէր է պատվինում։ Հետո անալիզ արեցի, հասկացա, որ մարդը ոնց որ պարտքի տակ է իրան զգում, ամաչում է, ես ինչ չգիտեմ ինչ անում էլի։ Հայաստանի իրականության մեջ հոգեբանություն կա։ Կա։ Ես էլ զգացի իմ վրա, որ ումից փող չի վեկալում, հետո սկսեցի այդ դրա վրա ուշադրություն դարձնել, գալիս սիստեմով նայում էի, արդեն սկսում էին չպատվիրել էլի, որ ամաչում էին կամ բան։ Կարող է չգիտեմ, ես եմ միտեղ սխալ եմ վերցնում, բայց տենց է։ Ու ես համոզվեցի, որ պետք է այն գործով ես զբաղվեմ, որը որ ես ինքս կարող եմ գոնե անել, որ առաջի լույսը պետք է դնես քո վրա, էլի, որտեղ ոչ մի աշխատակից, ոչ մի, չգիտեմ, ասենք, դրսում սովորած մենեջեր, ես իմ չգիտեմ, կամ փողից կախված, ինչքան ուզում ես դու շատ փող դու հաստատ, եթե այդ մարդը դու անձամբ այդ ինֆորմացիան չես տիրապետում ու անձամբ դու դա չես անելու, ոչ մեկ քո տեղը չի անելու։ Սենց երեխեք նստել են 200 հոգի, հետաքրքիր բան եղավ, որ ես չեմ պատկերացնում, ուրեմն համալսարան կա կիրառական ֆակուլտետ, ԵՊՀ-ի մասնաճյուղն է, Իջևանում ասում է համալսարան։ Ու այս 200 հոգին ես եմ նստած, մարզպետն է նստած և համալսարանի ռեկտորն է նստած։ Ես ասում եմ, ով որ ուզում է ծրագրավորող դառնա, եկեք անվճար սովորացնում եմ ձեզ, 6 ամիս սովորում եք, հետո ով որ սովորեց, գործ եմ տալի աշխատել։ Մարզպետն ասում է, ինչ խնդիր ունեք, տրանսպորտա բանը ասեք ես կլուծեմ, ռեկտորն ասում է, կարեք դասերի չգաք, ես ձեր քննությունները կնշանակեմ, մենակ գնացեք սկսեք աշխատել։ Մյուս օրը ոչ մեկ չի գալիս։ Զանգում են մարզպետն ու ռեկտորը, ասում են, քանի օք եկավ, ասում են ոչ մեկ, ասում են ոնց, ասում հա տենց։ Երկրորդ հանդիպումն ենք անում, երրորդ հանդիպումն ենք անում, ասես մեկ-երկու հոգի սկսում են գալ։ Պրիտոմ ինչ-որ մի հատ կազմակերպություն եկել է կողքը դաս է տալի վճարովի, պետք է գնում են։ Ու ասում եմ, ժողովուրդ ջան, մենք փող չեք ուզում, կամ գնում եք, մեր մոտ էլ եկեք։ Իրար չենք, բան չենք անում, չենք ասում դե մի գնա, ավել է, գնանդեք սորի, գաս մենք եք սորացնենք։ Վերջում, որ ահագին երկար ժամանակ անցավ, ազի մի կեմ մի 10 հոգի հավաքեցինք այս կոմենքով, հետո որ արդեն շփվեցինք, ասես մի 6 ամիս էլի անցավ, տենց որ ես էլի հետաքրքրեցի, всё-таки խիչ էի գալի, հետո ռեկտորը ասեց ես ասես խոսացել եմ հետները, պարզվում է, չեն ուզում պատասխանատվություն վերցնեն իրանց վրա, ասում է իրանք որտեղ վճար են տալի ու սովորում են, իրանք գիտեն 2 ամիս է կուրսը, կպրծանի կգնան իրանց դուք, իսկ ասում է հիմա որ գան դուք սովորացնեք, հետո պետք է ասեք դե գործ արա, դե էսի արա, ասենք պատասխանատվության պակ են մտնում, որը որ չեն ուզում։ Այսինքն այդ կարծրատիպը միջև կոտրեցին, հələ կոտրելու այդ բանն են, ճանապարհին են, հələ միջև վերջի ասել, բայց շատ դժվար է մարդկանց այդ բանը տալել, որ պետք է աշխատեցի, այլև դու մտածես, երբ է երկուշաբթին գալու կամ вообще ինչ երկուշաբթի կային ես գործ անեմ։ Այդ մտածողությունը այսօր մեր մոտ պակասում է, հուսով եմ մի քիչ ժամանակ էլի, բայց մի քանի տարի է դաժե սերունդ է պետք փոխվի, որ այդ մտածողությունը փոխվի։ Հիմա այս օրինակ չեմ պատկերացնում 10 տարի առաջ խոսեց մի հատ բան խոսային, քանի հոգի նստած կլներ են, հիմա նայեք